Այսօր հոկտեմբերի 27-ի ոճագործության 22-րդ տարելիցն է։ Փայլասարի հատվածում որևէ դիրքային փոփոխություն տեղի չի ունեցել, Նիկոլ Փաշինյան։ Միրզոյանն ասել է, որ այս պահին Փաշինյան-Ալիև որևէ հանդիպում նախատեսված չէ։ Մակունցն ու կոնգրեսական Քլարկը քննարկել են հայ-ամերիկյան միջխորհրդարանական համագործակցության հարցերը։ Պատերազմը չի կարող լուծում լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակասությունների կարգավորման ճանապարհին, Մեծ Բրիտանիայի դեսպան։ Արցախից տեղահանված բնակչությունը մեծապես զրկված է միջազգային մարդասիրական աջակցությունից եւ պաշտպանությունից, Դավիթ Խաժակյանը, Եվրոպայի խորհրդի կոնգրեսում։ Կարևոր է Վատիկանի հետևողական դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հարցում, Հայաստանի արտգործնախարար։ Վատիկանի պետքարտուղարի փոխանորդն այցելել է Հայոց ցեղասպանության զոհերի հուշահամալիր։ Ադրբեջանցիները հափշտակել են Ճարտար քաղաքի բնակչի 32 կովն ու 13 հորթը։ Ուկրաինան առաջին անգամ Դոնբասում կիրառել է Բայրակտար հարվածային անօթաչու թռչող սարք։ Օրվա կորոնաթվերը հաստատվել է կորոնավիրուսի 2074 նոր դեպք, առողջացել է 714, մահացել 39 մարդ։